Գյանի ուր եկանք։ Քո տուն։ Ինչի՞։ Ուր իջնեմ ու ինչի պետք իջնեմ։ Ոնց ինչի իջնեմ ուր իջնեմ։ Ինչի՞ քո տուն։ Իսկ ինչի՞ պիտի իջնես, դա կարևոր չի, ինչի՞։ Ոստե կարևոր չի, ի՞նչ ես ասում։ Ինչի՞ մեքենայից մտի տուն ու սպասի մինչև կգամ։ Արդեն զզվեցի էլի այդ սպասել բառից, քեզնից մենակ հետ եմ լսում։ Արա ուրիշ ավելի հետաքրքիր բառեր կլսես, եթե քեզ կարգին պահես, ինչի ասում եմ։ Ես չեմ կարա իջնեմ տունը, նստեմ սպասեմ, որ այդ աղջիկը իմ պատճառով գնացեն գելա ես իմ ուր։ Արա զզվացրիր արդեն քո այդ աղջկանով, հասկացանք, ինչի տանը սպասի ես իրա հետ կգամ։ Ու ինչի պտի հավատամ քեզ։ Որովհետև ուրիշ ճար չունես էլ։ Մի խոսքով իջնող չկա, ասա դու քշի։ Որ բանն ասում են լսել սովորի։ Հիմա հասկացար գոնե թե ինչի չէի ուզում, որ մարդիկ իմանային քո մասին, քո գոյության մասին, թե ով ես դու ընդհանրապես։ Որ ամենտեղ քեզ չգցեիր, մարդիկ քեզ վրա դուրս չէին գա ու քո միջոցով էլ չէին դուրս գա այդ աղջկա վրա, ում համար հիմա այդքան անհանգստանում ես։ Հիմա անհանգստությունը տեղին է։ Հասկացանք տեղին է։ Բայց քո ներկայությունը խանգարում է, չես կարողանում հասկանալ, եթե ուզում ես աղջիկը անվնաս հասնի քեզ, բարի եղիր նստի տանը ու հանգիստ սպասի ին վերադարձի։ Եթե ես անգամ էլ ես խաբել է։ Եղավ, հետո կխոսենք։ Այդ ժամանակ վերջնական կլինի ասածս։ Եղավ, պետք չէր ասել։ Ունես չի, որ մենակ սոնանա ինձ պետ, դու էլ հետ կգաս ու անվնաս, մենք խոսալու բան ունենք։ Եղավ, անպայման, ես դեռ չեմ պատրաստվում մեռնել այսքան շուտ։ Գնա դու։